Բարի երեկո։ Գարցազրույցի տաղավարում այսօր ի հյուրоհյդա գมาնտամ Արթուր Խաչատրյանը։ Բարձր զբաղ փա Խաչատրյան շնորհակալ եմ Ձեզ ավերն ընդունելու համար։ Պան Խաչատրյան, հնար Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները մի կողմից են լարվում, իբդիլում 33 թուրք զինվոր է զոհվել ռուսական զինուժի աջակցությամբ ըստեության կորոնավիրուսն է աշխարում տարածվում, նոր թափստանում, վրաստանում արդեն երկրորդ դեպքն է հայտնաբերել խավակացի մի դեպ Իտալիայից է ժամանած եղել մյուսները Ադրբեջանից են եղել հայ-իրանական սահմանը փակեցինք կարծես թե փակեցինք այնտեղի դեպքերին արձանագրվել անկախ պաշտոնյաների մակարդակով կորոնավիրուսի եւ այս պայմաններում ես ընդամենը երկու դրվակ նկարագրեցի իրավիճակի լրջությունը ապակերացնելու համար տարածաշրջանում աշխարհում եւ այս պայմաններում հետաքրքիր է թե ինչ ենք անում մենք պاوم բաշնյան օրինակ այսօր առաուցյան գրառումեր արա ցուցուցու Հայաստանում ոչ մի վայս պահա կորոնավիրուսով հիվանդության ոչ մի դեպք չի գրանցվել ըհը եւ խնդրում եរ օգնել ընտրություն կատարելու ապրիլի հինգին հանրակվեային ԱՅՕ-ի պաստառներ երեք առաջարկված տարբերակներից։ Երբ քաղաքական իշխանությունները որոշեցին հարակվեի դնենք ցածրական դատավոր Լատրանի 7 դատավորների աշթոնանկանելու որոշումը մենք հայտարարություն տարածեցինք, որ դա կեղծ քաղաքական օրակարգ է, նախօրեացյալ խախտումով է գնացելը ոճեդորալ խախտումով, բայց ամենակարևորը որ դա կեղծ քաղաքական օրակարգ է եւ նպատակն է շեղել հանրությանը յեկրի արժեք ծառացած շատուշ խնդիրներից։ Ու դուք նշեցիք ռուս-թուրքական հարաբերությունների սրումը, այո։ Կորոնավիրուսը եւ այլն, բայց կան նաեւ յեկրի ներսում շատուշ խնդիրներ կան, որոնք հարցեր կան, որոնք պատասխանների կարիք ունեն։ Բառը շուրեն այսօրերին անցյալ տարի օրինակ առավարությունը ազգային ժողովը ներողություն եմ խնդրում։ Առավարություն հաղազառություն, բայց այնպես ազգային ժողովը փոփոխություն կատարեց կառավարության կառչվածքի եւ գործնական մասին օրենքում։ Այո։ Լուծարվեցին Սպորքի նախարարությունը, Գյուղատնտեսության նախարարությունը, միավորվեց Էկոնոմիկայի նախարարանը, ստեղծվեցին երկու սուպեր նախարարություն եւ հիմնավորումն այն էր, որ հիմնա խշորացնում ենք կամ օպտիմալացնում ենք նախարարությունները, որպեսզի նaltz աշխատանքի արդյունավետությունը բարձրանա։ Այո։ Արդեն մի տարի է անցել, բայց առավալությունը կարծես թե չի պատասխան պատրաստում ներկայացնել այդ քայլի արժանավետությունը լավ միավորեցին որպիսի արժանավետություն է բարձացավ բարձաց այդ արժանավետությունը թե ոչ կարևոր խնդիրը հերշերչո կառավարության կառուսվաշկի փոփոխություն եղավ դա հանակամասխարություն չի կառավարման համակարգի մասին վարչապետը айտարել է որ նրանք խոչնդոտում են պրոգրեսս հեղափոխությունն է եւ ինչ արվում է արվում է հերապո կառավարման ապարատին, իհեճուկս կառավարման ապարատի։ Բայց այդ մի ասին կառավարման ապարատը парկի վاطրվում է։ Այսինքն եթե ասվեր որ կառավարման ապարատը պետական կառավարման ապարատը նպաստում է ըղա փոխության, նպաստում է տնտեսական զարգացմանը, ուրեմն բարեփոխումներին եւ մենք դրան սպարկի վاطրում ենք, կասենք հա բնականա շատ լավ է։ Բայց ասում ես խոճն դոտում ես եւ պարկի վاطրում ես, որտեղ է այդ ցեղդրամ բանությունը ավ կառավարման ապարատում, նախարարություններում, ալգերատեսչություններում եւ նաեւ համանգային ծառայ համանգային կազմակերպություններում աշխուն եւ համայնքներում աշխատում են, բայց ամասամբ ապարքեշտ, բանիմաս, մասնագետներ եւ դրանց ապարքեվատրումն էլ սրտից դարձել լինի։ Բայց տեսեք, նախարները ապարքեվատրում են ցենս մեծ չափի, փոքր նախարները քիսով չափ, իսկ ասկը մնացած աշխատակազմը ապարքեվատվում է քիչ-քիչ այսքան նույնիսկ պարքեվատեր ման մեջան արդարություն կա։ Հարցը չէ որ պետք է տրվի, բայց այդ հարցի փոխարեն հանկարծ գնում ենք յոթյոքի ու դատավորների աշտոնանքության հարց են դնում հանրախուվեն։ Եվ այն դատավորները, որոնց դիմացան է ամբողջ պետական ապարատի այս ճնշմանն է եւ չկաշառվեցին, թոշակի չանցան։ Ֆինանստանցից մեկը կար, որ մի քանի ժամանակ էր մնացել միշտ թոշակը։ Այո, դիգնալביնակ գյուլումյանը մի քանի ժամից։ Եվ չօգտվեց այդ շռայլ այս բան գործունեներ որոնք թողած փորձում են հաստակության ուշավությունը շղալ Ղարաբաղյան խնդիրն նայենք Ժնևյան բանակցություններից հետո Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը խիստ մտահոգիչ է դրանից մարտի խոսում են ղաղաղության սկզբունքների մասին ի՞նչ սկզբունքերով պետք է աշխատվի այդ ղաղաղությունը եւ դրանից անմիջապես հետո կոչ են անում գումերին պայկո կոնֆիդենցիալություն ցախնություն որը մոն ինչ որ մի բան տեղի ունենում, չէ, եւ այստեղ հաստատ բանակցությունների ֆորմատի մասին չի խոսքը, քաղաղության սկզբունքների մասին են խոսում։ Որոնք են այդ սկզբունքները։ Ես հիշում եմ 90-ականների սկզբին, երբ Լևոն Տերեփեսյանն էր բանակցում եւ հասարակական հասական քաղաքական կազմակերպությունների կողմից միջդարձ է դրվում։ Լավ, ինչի՞ շուրջ ես բանակցում։ Պատասխանը գալիս էր Բառացի ոսկերչական դիվանագիտությունը։ Այս դժվարչական դիվանագիտությունը Պայթեծ երբ 96 թվականի Լիսաբոնյան, իա Կլիսաբոնյան Գագաթաժողովի ժամանակ, բանաձև առաջարկուեց, որ Հայաստանը երևի հակահայկական ամենա ամենահակահայկական բանաձևներ Հայաստանը վետո դրեց, բայց դա ամենահակահայկական փաստաթուղթներ, որը երբևիցե միջազգային հասարակացներում ճանաչարվել այդ բartzրու մակարդակի։ Մենք դի հասկանանք, չէ՞, թե այդ ինչ է տեղ ունենում։ Դունը տնտեսական խնդիրներն է այդ դե դեպքում ինչով եք բացատրում խոսք են գնալ դառնալ տեսական խնդիրներին իշխանությունների կողմից հարաբարակված ցուցանիշներին այդ դեպքում ինչով եք բացատրում իշխանությունների այս անհող բախվածքը ամեն ինչ լավ է բոլոր ժամանակների իշխանություններն են միշտ էլ ընդդիմությունը մեղադրում են ամեն ինչ սեփ տեսնելու մեջ եւ փորձում են ռուսավոր դրական այո կետեր ներկայացնել իրենց աշխատանքի ցույց դնել պատուգները արդյունքները եւ այլն բայց այս իշխանությունների դեպքում թույլ տվեք ասել պատկերը շատ սուր ասեն, է ասեն կորոնավիրուս է տարածվում պاوم պաշինյանն ասում է ցույց ցույց այ հայաստանում դեպք չի գրանցվել թե պետ տեղեկությունները էլի ակտիվորեն շրջանառվում որ այդուհан դերդ կորոնավիրուսի դեպքը մարտի 1-ին յերթե նախատեսված այս անհոգությունը կամ դրա ցուցադրությունը լավ ինչով էք բացատրում երկու պատճառ կարող են լինել առաջինը որ դիտակցում են ինչ է տեղի ունենում որ խնդիրները շատ են բայց փորձում են դա ցույց չտան որպեսի ժողովրդի լավատեսությունը չփոշիանա կամ չներծծվի գոնե մինչև ապրիլի 5 գոնե մինչև ապրիլի 5 կամ երող չեն գիտակցում որ կան խնդիրներ հիմա կորոնավիրուսի հետ կապված գիտեք ինքը մասսագիտական խնդիր է վերջ չի ունենալ դա քաղաքականացնել հիմա թութութուն հավանաբար պاوم փոշտյանը փորձում է իր ամպլուայ մեջ նաև ցույց տալ որ ինքը ժողովրդական մարտիբ ժողովրդական ադատներով է դեդում դamar ասում է թութութուն այə բայց որ խնդիրներ կան դանկ իրոք անկասկած ակնհայտ է այդ խնդիրները երևում է նաև տնտեսական թվերի մասին էի խոսում չէ՞ տեսեք եւ այդ լավատեսության մասին միշտ խոսում են աննախադեպ աննախադեպ բան նախադեպ ասում եմ այդ աննախադեպերը արդեն աննախադեպա խեղդեվան գալի այսպես չկա այլ ամեն ինչը աննախադեպ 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 այո Աննախադեպ, ասում են, աննախադեպ է արտագաղթի նվազում 88.6%, 87000 նոր աշխատատեղ, պետական եկամուտների աճ 43%-ով, ամենամեծ տնտեսական աճը Եվրոպայում, արտահանման 10% աճ, աղքատության նվազում պատմական ամենածածր մակարդակում։ Աղքատությունը հիմա հերթով անդրադառնան։ 20% աղքատություն արտագաղթի նվազել ասում։ Եկեք մի քիչ արտագաղթաց նորի մասին խոսենք, հետո արտագաղթի մասին խոսենք, լավ։ Ախկատության հաստանի առողջապետությունում նվազումը վերջին երեւի 95 թվականից աճում նվազում։ է. Միշտ էլ նվազել է։ 17 թվականին նվազել էր 3.7%-ով, 18 թվականին նվազել է 2.2%։ Այսինքն ախկատության նվազման տեմպը ընկել է։ Ախկատությունը են, այո նվազում է, բայց ինքը միշտ էլ, ասկա միշտ իհասը վերջի 20 տարին նվազել է։ Ուհ։ Եվ նվազման տեմպը ուղի դանդաղել է, որովհետև 17 թվականին նվազել էր 3.7%-ով։ Ուհ տասնթվականը 202% էր, 10-րդ թվանի թվերը չեմ տեսել։ Բայց դանդաղում ունենք։ Մյուսը ուրեմն արտանման աճը։ Ես գալուց առաջ նայում էի արտանման ուրեմն վիճակագրությունը։ Այո, 10% են աճում։ Ա որևէ մեկի համար կարծեմ գաղտնել, չի՞ որ այդ աճի աճը պայմանավորված է մեխանանի վերարտանմամբ։ Եանորեն պայմանավորված է մեխանանի վերարտանմամբ, որով հետո մարտիկ մեքենան գնացին ինքան դեռ 5000 դոլարով ակնկալիքով որ կվաճառան 7000 դոլարով։ Իհը։ Եվ վաճառած ինչո՞ւ իմ մասը վաճառեցին։ Եվ դա իհարկե գերեց արտանման վիճակագրության աճին։ Խորքային ինչ քննիներ կառաջացան այդ չվաճառված մեքենաները Երևանում, որ մարդիկ վարկեր են վեցել գնացել մեքենաներ են գրել իմ այդ մեքենաները Երևանում եւ հաստանի արաբետության տարբեր քաղաքներում եւ գյուղերում ուղակի մայթեն են խեղտում նույնիսկ քայլելու տեղը չկա չեմ ասում արդեն բակերի մասին եւ փողոցների մասին դրան անդրադար չկա բայց աճը պայմանավորվում են այլ պայմանավորվում են դրանով նաեւ աճի հիմնական ը ուրեմն առաջի դիսեմյակի տվյալներն եմ ասում այդ եգամոտների կոմիտեի կայքում դեռ առաջի դիսեմյակի տվյալներն են նաեւ հանկարծնաբերության աշունն աղել բղինձինա բղինձի խտանյութի թանկանյութի ուրեմն որոշակի նվազում ա ղել բայց ոսկու անքանյութի մոլիբդենի անքանյութի այլ անքանյութի դեպքում նաման գտարվածքով աճ է տեղի ունեցել ասում են գյուղատնտեսության արտանոմներն ավելացեն են բայց առաջիկի սամյակով մեր ամենաբարձրժերկ պտուղ բան պտուղի արտանոմ համեր կրկնակի նվազել էր կարող են ասել եղանականի խնդիր կան 18-ին չգիտեմ սենս էր եւ այլն բայց փաստեր որ նվազել են մեր սակավաջուր երկրում որտեղ շատ շուտով նույնիսկ խմելու ջուրը կարող է խնդիր լինի ձկան արտանոմը մեցածել է քամբեկքի նայվ դա նայեմ չէ որ ավելացել է արդեն բաց ինչի հաշվին ավելացել մեխանաների հաշվին հանքարհチュնաբերության հաշվին այսքան ոչ արտահանելի ճուղերի հաշվին ոչ բարձրացեք վերամշակման հաշվին վերամշակումն ասում նայվ անկայն վերամշակումն է հիմնականում այ դրանց հաշվին է տեղ ունեցել տնտեսական աճը տեղ ունեցել նայվ արեվտրի ծառայությունների հաշվին այո բայց հասկանալի է չէ որ արեվտրի աճ չենք ունեցել iskəndıma ինչքան մարտ եղել է այդքանն է կամիմանել փակասել է եւ բարձրոր մարտիկ ավելի շատ հաց մի եւ ջուր չեն սկսել գնել։ Գախնիկը այդ լավ դրաուցի ստապված ամների մեջ է։ Որ դրաացուցի շատ լավ է իհարկե որ HDMI-ն տպում եւ որ ստվերիստ տնտեսությունը գալիս է լյուսիտակ։ Իհարկե դա շատ լավ է։ Բայց ստվերիից լյուսիտակ ելված տնտեսությունը չկա էլի կոչել տնտեսական աճ։ Դրանք հլրիվ տարբեր բաներ են։ Տեսեք դուք աշխատատեղերի մասին եք ասում։ 87000։ Այդ 87000-ի մաս, նաեւ 87000 աշխատատեղ ստեղծվել է, դասիք ինչ բառեն օգտագործում, իհայտ են եկել։ Ահա։ Այդ իհայտ եկած 87000 աշխատատեղերից որոնք է ստեղծված աշխատատեղ։ Որս տվերից դուրս։ Որս տվերից դուրս եկած։ Որովհետեւ եթե իհայտ որ այդ 87% տվերից դուրս է 87000 իհայտ եկած աշխատատեղերից 80000-ը տվերից դուրս եկածն է։ Եվ անցյալը 7000-ն է ստեղծված։ Մեծ տնտեսական աճ կլինի ոչ թե 7-ը, 6% , այլ երևի 0.7%։ Այդա հարցը, որը պետք է քննարկել եւ հասկանալ։ Պատկերացրեք, ինչքան կլիներ Հայաստանի տնտեսական աճը, եթե չլիներ այդ մի քանի 100 միլիոն ավել տպված ՀԴՄ։ դա, դա վերջապես նոր առևտուր չէ, դա այն առևտուրն է, որը ծվերից եկավ ռուսարցակի տակ որպես այդ պեսին դա շատ դեպանը մենք դրական են գնալում իհարկե բայց ինը պետք է իրենց առուններով քոչեն փաստացի տնտեսական աճ չունենք arft-ի աճը մեր մոտ գալի arft-ի աճը դա hdm-ներն է ծառայությունների աճը այսին 2008-ից հետո ամենաբարձր տնտեսական աճն է ես էլ եմ ասում թվերը վիճակագրությունը որ տալիս էինք ասում ենք ունենք այսքան աճ այս այդքան աճի որ մասը եղած թակնված աճն է եղել, որը միշտ եղել է, որը նոր ստեղծվածն է, հավ պատկերացնենք հետեւյալ վիճակը որը կատյունը մեթ թվերով կերակրում են, բանո խաչի այո եւ այդ թվերը, այո այդ թվերը վերլուծելը շատ ավելի կարեւոր է եւ ցույց տալն է, որ գիտեք ինչ կ այդ թվերի տակ որ ամեն ինչ تنس վարթագույններ, միрақ անամ այդպես էլ չի, այդ աճը կար եւ միամանակ միշտ եղել է, բայց հիմա խնդիրը, որովհետեւ այդ միշտ եղած աճը ցածր է սոցիալական խնդիրները խեղտում էին, տնտեսական աճը բացսեր չէր եւ պատճառներից մեկը, որի տեղի ունեցան 10-17 թվականի իրադարձությունները, նաեւ այդ սոցիալ-տնտեսական իրավիճակն էր։ Հիմա մենք ինչ ենք անում, որ տնտեսական վիճակը բարելավենք։ Կառավարությունը ինչ տնտեսական բարեփոխումներ է նախաձեռնում, ինչ են վերջապես ուզում անել, որ երկրի, որ բնակչությունը ավելի լավ աճի։ Բայց որովհետեւ հարկավակությունըoverlinelavեր են ընդունում են դա ավել գումար է եկել հիմա այդ ավել գումարին մի, մի մասի ի՞նչ են մի մասը նստացել են կենտոնական բանկի դեպոզիտներին որ ավել լավը ավ չհավաքեն թողեն որ բիզնեսը դա մտցներ շրջանառության մեջ բայց հավաքեն մի մասը ուղակի բաժանել են աշխատավարձի կամ փոքր աշխատավարձի տեսքով փոքր ավելավճարների տեսքով եւ բավականին ճողփարքի ավճարների տեսքով ճանապարհներին ասֆալտապատվել իհարկե լայ որ ասֆալտապատվել է բայց միգուցե դա փոխարեն եթե երկու ժամ bár կարուսեին միգուցե մի դա տնտեսական ազդեցությունը ավելի բարձր կլիներ ոչ թե միգուցե վստահավելի բարձր կլիներ տեսանելիությունը ավելի ցածր կլիներ որովհետեւ եթե դեն կապսի ջրանբարը կառուցեցին միան շիրակի մարզի բնակչությունը կիմանար որ վերջապես կապսի ջրանբարը կառուցվեց բայց հիմա ծախսում է ոչ արդյունավետ։ Բայց դա PR-ան էլ ավելի։ Այո, որովհետև իշխանշաս։ Հեշտ է ավելի դիվիդենտներ շահել, վերանորոգված ճանապարներով ավելի հեշտ է, քան այդ ջրամբարը կառուցել։ Այո, բայց դա երկարաժամկետ ազդեցությամբ չես կարող հանմար։ 43% պետական եկամուտների աճի ասում։ Տեսեք, 2018 թվականն եւ 2019 թվական հանմարտ բյուջեի աճը ուրեմն ավելի եղել 200 միլիարդ դրամ դա վերցնենք վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալները, տարբերությունը ուրեմն 200 միլիարդը։ Այդ 200 միլիարդից առնվազն 100 միլիարդը, առնվազն 100 միլիարդը կարելի է վերագրել մեխանաներին։ Եվ այստեղ խոսքը չի գնում միայն այդ ավելացված արժեքի հարկին, այստեղ նաև ուրեմն հաշվարման վերցնել, հաշվարման հանել, գույքահարկ եւալը։ Չի լինելու 2020-ի մարտին։ Այս տարի արդեն չի լինի, բայց 19-ը թվականը այդ 200 միլիարդի առնվազն կեսը այո վերագրելի է մեքենաների։ Մեքենաների ներմուծման եւ մեքենաների ու մեքենաների ներմուծման եւ հետագա արտանման նպատակով ներմուծման։ Ամ մնացած 100 միլիարդը դա ծվերից դուրսեկածից գալի մասն է։ Այսինքն իրական աճ է, ավանաբար մի 50 միլիարդի կարգի է։ Դա կոչել պատմական աճ, ներողություն եմ խնդրում։ Ես չէի քուի, sense. Բայց կարող է, չէ՞, պարոն Փաշինյանն իր կառավարությունն ասել, դե դուք էլ հանել էք X-տ վերից։ Կարող է, եթե շատ ճիշտ ասեմ։ Դուք կամ չեք ունեցել, մենք կարող ենք ասել, որ իհարկե կարող է, եւ նույնիսկ եւ մենք երբ ընդդիմություն ենք եղել, միշտ ասում ենք, այստեղ որոման կոռուպցիան եւ ստվերային տնտեսության եւ տնտեսական մոնոպոլիզացիան էական է եւ դա դեմ պետք է պայքարել, նաեւ լինելով կառավարության մաս փոքր, որոման կրծեր գործընկեր, մենք երբ բարբերաբար հավաքում գործադիր է որ ընդդին մամնի մեր օրը ման մասնակից ընկերները հայտարություններ են կան արում եւ նա այդ հայտարություններում կա որ դա իրոք ռոբլեմ է ու դա պետք է լուծել։ Դա իհարկե եմ ասում, այդ հարցում իհարկե ողջունելի է, բայց մանացած մասը շատ վիճելի է եւ ելի մուսը եթե պետք է գումարը վերցնենք Ես դնանք Էնտոնական բանկի դեպոզիտում ինչի՞ն պես ֆողանք բիզնես ֆողմսը Շերգելյանի անունով է հպարտանում պարոն Փաշինյանը։ Դե որովհետև մարդը այսքան մարտիկ այդքան խորը վերլուծելու ցավոք չ վերլուծելու այլքան կարողություն չնի, որ կարողանա վերլուծել եւ հասկանան ինչն ինչոց։ Այսինքն ինչ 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 ուրախանալու բանական նրանով որ արտահանումը ավելացել է, բայց ավելացել է մեքնաների հաշվին։ Մի թե դա ուրախանալու բան։ Հա, վաճառվեց, Ղազախները ռոբլեմ սարքեցին, հավանաբար ինչ որ մի պայ, եթե հասկան, շատ մեքենաներ են գնել ինչ որ մի ղազախ, կարող են նաև այստեղ ռոբլեմ լինի վաճառողի համար։ Արտաչին ուրեմն ֆրոնտում հայ ղազախական հաստատառաբերությունները կսրվեն։ Իդ մարտիկովք էլ մտել են վարկերի տակ, գնացել են վերջի կոպետներով մեքենան են առել իման չեն կարողանում վաճառեն։ Մեկտանելի արդյունքը ընդհանրապես կանգնած ի՞նչ են անել այս մարտիկ։ Կուզեի դա ավելի կարևոր խնդրի հասկանանք, թե ինչն է պատճառը։ Քալկով քայլում ես ամեն հայլափոխին, ամեն սյամվրա, ամեն մուտքի դրան վրա, վարկեր, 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 վարկեր։ Նա սպառողական վարք է։ Հիմնականում այդ այդ վարքը, հենց հիմնականում այդ վարքեն են 100,000, 300,000, մինչև 2 միլիոն։ Այսքան վաշխարհությունը բոլորի սաճքի առաջ է։ Հետաքրքիր է, որ վերահսկվում է արդյոք այդ վաշխարհական գործը, գործնականությունը վերահսկվում է, թե չէ։ Իրականինչ տոկոսներով են մարդիկ գնում այդ վարկերը վերցնելու, ինչպե՞ս են կարողանալ ու այդ վարկերը փակել։ Հույզներ որ երկրորդ անգամ եւս վարկային ամնեստիա կլինի, երևի այդքանը ռեալ չի չէ։ Լուրջ խնդիրը, որտեղ գնում ես, կտանք վարկեր, կօգնենք ստանալ վարկեր, վարկեր միայն անձնագրով, վարկեր միայն սոցկարտով, լավ վիճակից չէ, ᱡորթի լավ վիճակից չի, որ անընդհատ վարկերի մեջ են մարդիկ վարքային փոսի մեջ նրանք չեն կարողանալ լդու։ Հիմա դուք ասում եք կարևոր է հասկանալ այդ թվերի բացվածքը հասկանալ, ըստացյան կարևոր է։ Այո, այդ թվերի բացվածքը եւ ցակումնաբանությունը։ Ցակումնաբանությունը, շատ լավ, բայց կառավարությունն ասում է, պան Փաշնեան ասում է, որ մենք ամենամեծ տնտեսական աճ ունենք Եվրոպայում, Այդուհանդերձ։ Սա գայթակղիչ միտք չէ, հույս տվող միտք չէ։ Կարևոր չէ իհարկե, բայց նայեք, աշ աշ տարվամբ առնանք պլանավորում են 4.9% տնտեսական աճ։ Արժույթի միջազգային ֆոնդը ծրագրման է, ուրեմն կանխատեսում է 4.8% տնտեսականաճ, այսինքն աշտարիվա 7.6-ից իջնել են 4.9-ի։ Ահա։ Դա արդեն էական նվազում։ Իսկ այդ 7.6%-ը էլի եմ ասում, Իրանականա չէ կարող է 2-3-4% լինի։ Բագրացյանն ասում է 4%։ Դե 84%։ Հավանաբար նույն նույն մաթեմատիկաով է գալիս, ինչ որ ես եմ ասել։ Դաս քայթեմ են գողանան հաշկանան այդ 87000 աշխատատերից, որոնը ստեղծված, որոնց վերից դուրս բերված, այդ նույն համամասնությունը կարող են կիրառել եւ հաշկանան այդ տնտեսական աճի, որն է իրական աճ, որն է վիճակագրական աճ։ Մարտից վրա վեծնենք։ Մարտը ստանում է 100000 դրամ աշխատավարձ, 50000-ը քեշով, տակից, 50000-ը բանկային փոխանցումով։ Հիմա իրան 75.000-ականը ամբողջ 100.000-ը բանկային փոխանցումն է։ Ինչ որ միտեղ թղթերում երևում է, որ կրկնակի իրա բարեկեցությունը բարձացավ, բայց այդ մարդը բարեկեցությունը չբարձացավ, մնաց նույնն է, ինքը նույն 100.000-ն է ստան։ Իհարկե լավ է որ սա այսինքն որքան է գեղեցիկ է հնչում, որ ամենամեծ տնտեսական աճը ունենք Եվրոպայում, Իրանանում դա այդքան էլ այո, որովհետև ինչպես գիտեք, կառավարությունը şartlav դիտի որ մասն է ստեղծվել, որ մասն է ծվերից դուրս եկել։ Ահա մաս թվերը չեմ բաց այդ։ Մես կասկածում եմ, որ հանկարծ կարող է չիմանան հաթ-հաթ գիտեն որտեղի ինչ է եղել։ Եվ աճը որ նայում ենք, հիմնական բառացի խառվտրում է եղել։ Նոր սուպերմարկետներ են բացվել, նոր խանութներ են բացվել, ինչ եղել որ այդքան աճ եղավ։ Պարզ է չէ որ խոշոր սուպերմարկետում երբ ասենք 10 օկեյ դրանցված հիմա արդեն 50 օկեյ դրանցված է։ Պարզ է չա։ Ժանկերը բավարար չեք համարում, թե ծրագիր չեք տեսնում հիմնարար։ Հստակ ռազմավարություն չեք տեսնում։ Ինչը ռազմավարությունը չեմ տեսնում։ Գիտեք, այդ փարիտ էկոնոմիան չեմ հասկանում։ Ինչ է ուզում կառավարությունը անի։ Ինչ քաղաքական նպատակներ է դրել, որովհետև հույսը դնել որ գիտեք, մենք ուրեմն մոնոպոլիայ ելevs չկա, կոռուպցիայ ելevs չկա, ժողովուրդ քաղաքացինա քո գլխի մեջ է, վերկացի եւ քայլերի դենսջունին։ Միշտ միշում մի եք βέρվում է ուրեմն Սինգապուրի օրինակը։ Սինգապուրը եւ հարավարևելյան Նրև ասիա երկրները, իրանք մենք կոռուպցիային են պայքարելով չհասան, ուրեմն բարեկեցության այդ մակարդակի պետությունը ինքը պլանավորել էր եւ քայլքալ իրականացնում էր բարեփոխումները։ Պետությունը տնտեսական բարեփոխումների լոկոմոտիվն էր։ Մեր մոտ ասում են ամեն ինչ ծած է, դու արդեն ունես բոլոր հնարավորությունները, եթե ահկատես Ես ողջունում եմ։ Մեր մոտ ասում են՝ վերջո 50 եվրոյով այլևս կարող ես գնել հռոմ, պարոն Խաչատрян, եւ պարոն Պաշինյանը ասում է, որ դա էլ է, չէ՞, ծուցիչ, որ կյանքի vori-ը մարդ ու փոխվել է։ Առաջ ինչ կարող էր անել 50 եվրոյով, հիմա ինչ կարողանա։ Հիմա կարող է գնել հռոմ ծրել։ Բայց եկեք վերջապես եկեք ընդունենք, որ ուրեմն Յակուտիա խոپان ավելի շատ մարդ է գնում, քան 50 եվրոյով հռոմ։ Եկեք ընդունենք, որ Ա մոլացիայում անվճար լավաշի հերթ կանգնած մարդկանց խանակը չի pakasը։ Նա կովքեր 50 եվրով գնում են հռոմ մի բաժակ սուրճ են խում հետ են գալի, նանկ 200 եվրով էլ կարող էին գնան։ Եվ վերջի վերջում հիմա եթե ձեր մոտից խնդրեմ մի հատ ուրեմն համակարքիչ, տեսնենք 50 եվրով այդ ամբողջ ինտերես քանատումս կարող եմ առնել։ Այդ նույնա ոնց որ դիք գնում ես խանութ ասում են զեղջ մինչև 80% Գնում ես, ես, զեղջ, դոց, զեղջ, դոց, զեղջ, ա, ա, եմ ասում եմ կոստյումի վրա իջքան է զեղչը 20%, վերնաշապիկի վրա իչքան է զեղչը 25%, լավ, 80% ինչի վրա է զեղչ, ահա այս թաշկինակի։ Հիմա այս թաշկինակի վրա 80% զեղչ են անում, ասում են խանութի վրա ոչ էլ 80% զեղչ։ Նույն տրամաբանությամբ 2 ատոմսը 50 եվրո է, ասում են 50 եվրոյով տոմս ենք վաճառում։ Բայց այն որ չի գնա Սալեխարդ ավելի շատ մարդ է գնում խոհան կամ բրած գնում են խոհանոմ աշխատելու, դա այդ մาร์կից քանակ անհայտ ավելի մեծ է քան հրومսուրջ խմելու գնացողներին է, չէ? Այդ դա է կարևորը։ Հասկանանք թե ինչի են մարտիկ, ինչի չի դաธารում այս արտագախտ, ինչի չի դաธารում արտագնա աշխատանք։ Արտագախտը դե ասում են դաธารել է 88-ը 6%։ Սալդոն մի գույս չէվ փակաս, տեսեք։ Հա, ժողովթա։ Ա ստիպված եղել ապրել արտասամոն։ Դրսում։ Ներսում ինքը միշտ շնչված եղել, Թուրքեր, արաբներ, պարսիկներ, մենք արտագախտել ենք։ Եվ մեզ դրսում շատ լավ են ընդունել։ Մենք չենք կարող, ասենք եննելով մեր պատմությունից, մենք չենք կարող տոլերանտ հյուրընկալ չգտնվել Հաստան եկած արտասամացների նկատմամբ։ Չենք կարող, ասենք ինչի էկ եկել։ Բայց պետք է նաև ընդունենք, որ եկածների եւ գնացածների մեջ անznագրերի տարբերություն կա։ Այդ հարցին պետք է նա դառնանք, ելի ես ասում պետք է ընդունենք, պետք է បាទ սប៉արենք պետք է ողջ ունենք, պետք է ցողենք որ ոգնենք որ մարդիկ Հայաստանում կարողանան աշխատան։ Բայց պետք է նաև քաղցություն նանք եւ ընդունենք որ այդ բացասական սալդոյի տարբերությունը նաև անզնագրերով է պայմանավորված։ Այս դեպքում հնդիկներով հավանաբար։ Կապչունի հնդիկ լինի, վետնացի լինի, չինացի լինի, ով ուզում է լինի։ ըհը Եկել են մոնսուռ բայց այլն այժմնակին գնաց են դե Հաստանում ապրել, հիմա էլ կարող են նաև հնդիկները գալ։ Верջերսэл սիրայես, տեսեք, ինչքան ճարդ գնաս Կանադա կամ Գերմանիա ապրելու։ Նույն հայրն են չէ։ Եվ մենք ուզում ենք, որ Կանադայում կամ Գերմանիա մեր հայրենիքատման բարի գտնվեն, յուր դրա ուրեմն տունտան, never մենք էլ նույնը պետք է անենք, բայց չեն կարող աչք կնես փակենք որքան ազգագրային տարբերություն։ Շատ լավ, 18 թվականի մայիսից մինչ օրս Հայաստանում ավելի քան 1 միլիոն մարդ ու աշխատավարձակ կամ թոշակը կամ նպաստը բարձրացվել է նե պաստներով, թոշակներով եւ աշխատավարձերի բարձրացումներով է հպարտանում նաեւ իշխանությունը, պարոն Խաչատրյան։ Լսեք, Հռոմի ազատ քաղաքացին, երբ հռոմի ազատ քաղաքացիները ազատ քաղաքացին։ Ձգողություն են ունենում կայսրից։ Կամ կարող են ձգողել։ Ին հռոմիական կայսերը խաղեր էին կազմակերպում եւ հաց էին բաշխում այո հիմա մեզ մոտ նայեք հիմա եղանակները կտականանքը սկսա խաղերը այս փառատոն, այն փառատոն, չգիտեմ հուսուն եմ որ ելի Վարդևանին չեն անի փողոցում խալիլը վալու բայց ունեն չգիտեմ խաղակացու տոնն է արչեվում խաղակացու ավելուկի փառատոն, գաթայի փառատոն, յաթուշտայի փառատոն, տարբեր փառատոններ եւ դա հասկան գիտեք ծույստալ թե այսքան ուրախ կյանք ունեմ լավ այսքան ուրախ Եվ նաև հացը։ Ինչ որ ճափով իհարկե բարձացվել է, է մենք ընդունում ենք դա շատ դրական է։ Բայց դա ժամանակավոր լուծում է եւ որեւէ բանի երկարաժամկետ որեւէ խնդրի չնապաստում։ Սա ամիս, ամիս, ես մոտ ամիս-ամիս ու կես առաջ միջազգային արժույթի միջազգային հիմնադրամի կառավարիչ տնօրենը Լոնդրում շատ հետարքից զեկույց ունեցավ եւ ասաց որ մարդկانس միջև անհավասարությունը հաւուսների եւ աղքատների միջև անդունդը հետագա ճկնաժամերի պատճառը հանդես գարա։ Եվ ասում է, շատ են շատ կառավարություններ խորքային լուսումների փոխարեն գնում են ժամանակավոր попуլիստական քայլերի։ mm -hmm. Այդ փոքր ինչ որ բան է, ժամանակավոր քայլեր են։ 10-20% բարձրացում։ 20%-ը չէ, ժամանակավոր փոքր, բայց 20% չի էլի, իրականում ավել ավելի քիչ է աղը։ 10%։ Հա։ Բայց բազան էլ է շատ փոքր եղել, այսքան թոշակառու 44000-ի փոխարեն 48000-ի թողստանա դա նրա կյանքի վրա էական որևէ փոփոխություն չի ունենա՝ մանավանդ հաշվի առնելով սպասվելի գազի ցանկացումները եւ իաթմը կարքավարումներով շատ ապրանքների գների բարձրացումներ։ Մոր պայցները դատարկվում, որովհետեւ Լարսի հետ կապված դեպերչապես Զմերը եւ Ալեն մարտիկը փորձում են, են գarnel աշնան վերջին զմրան սկզբին ու դեկտեմբերին ապահարները բերել կուտակել։ Հիմա այդ պայցները, որ դատարկվում, նոր ներմուծվող ապրանքների մեջ կտեսնեն գնային տարբերակ։ Այս բարձացումները ավելի շատ պոպուլիստական եւ ժամանակավոր լուծումներ է գտնել։ Ինչու՞ մենք ասանք, որ ոչ թե ժամանակավոր է, ինքը ոչ թե քանզի լուծման նպատակ է դրվում, այլ ոչ էլ ողևորելու։ Այո, ողևորում է եւ։ Բայց դա երկար երկարաշունչ չի կարող ունենալ, որովհետեւ ելի եմ ասում, գազիկները, եթե աստվարչյանի բարսանից դրա մասին խոսակցություններ կան, լավ է որ իհարկե ոչ ավելի 5 այդ հարցը չի բարսանա։ Այո։ WhatsApp-ը լիվ 6-ին 7-ին էլի չի warzana, բայց application- այդ հարցը ամենավանականս էլ օրակարգային կդառնա, գումարած նաև այդ մի քանի 100 անուն ապրանքի գների warzatsumը սպասվում է բարձացում։ Իմաստանով փորձում են իհարկե մեղմեն եւ պահեն մարդկանց բարձր ոգեվառության աստիճանը, բայց ինքը էական փոփոխություն չէ, քանի դեռ չկա այդ երկարաժամկետ տեսլականը, թե ինչպես պետք է տնտեսությունը զարգացնեն։ Ես էկ որ նայում եմ կառավարության ծրագիրը որևէ փաստացի ցուցանիշ չկա ցուցանիշ կա 2050 թվականին։ Այո։ Ոչ իրատեսական։ Իհարկե ոչ իրատեսական, բայց թվեր ընդեղ են ֆիքսված։ Ինչ կարողան 2020-2021-2022 թվականին շատ մեծ բան չկա փոփոխություն չկան ախորժ հետ համատուց։ Վերջի վերջը հերանակարային զարգաց հաստն հերանակարային զարգացման ռազմավարական ծրագիրը նախորդ կառավարության ընդմուծումից ինչ է հիմա ուժի մեջ ասկան նախորդ կառավարության մակրոտնտեսական պլանավորմանն էին առաջքը։ Ինչու՞ է ակամ փողություն չի։ Ինչու՞ չի կան այդ ռազմավարությունները։ Արդեն 2 տարի է լինում, որ իշխանությունը նոր չեն, այսինքն՝ մի կանի ամիս չի անցել իշขանապողությունից։ Ինչու՞ չկան այդ ռազմավարությունները, այդ ծրագրերը, այդ պլանավորումները եւ տպավորությունը, որ ամենօրյա ռեժիմով են գծում պլաներ, այսինքն՝ առավոտյան արտնացանք, սականենք, նakanենք։ Հաջորդ առավոտյան նոր ծրագրեր, նոր ռազմավարությունների արկետ կան, գյուղատնտեսության զարգացման ռազմավարություն կա, ቱրիզմի զարգացման ռազմավարություն կա, բայց որ արդեն որի օր տարին է անցում է արձանագրում։ Ինչը չի կարող անցում չարձանագրի, որովհետև առանց, գիտեք, այս եգրիկ հայ 25% -ը գյուղատնտեսությունից է գալիս, վերամշակում եւ արժանան գյուղատեսություն։ Բնակցիան մեծ մասը գյուղատնտեսությամբ է ապրում, ասկա գյուղատեսության նախարարություն չունեն։ Գյուղատնտեսական բյուջեն մինիմալ է, այն էլ չի կատարվում դրոթը չուն պատասխանատու լիազոր մարմինը որևէ գործիքակազմ չունի ժամանակային գիտեք ասկան էժան ծորեն եւ պարտանյութ տալուս բացյուրի ճոշիմանով չեն անում ասկան այլ թե ուզում են գյուղատնտեսությունը զարգանա պետք է օրենք լուրջ մարմին լիազոր մարմին նախարարություն եւ լուրջ գյուղատնտեսական քաղաքականություն հիմա այդ ամեն ինչը թողած մենք ի՞նչ ժամանակավոր այսինքն ժամանակավոր լուծումների վրա են գնում հիմա այս համանրական դատարանն են բամբերում ես չգիտեմ ասում եմ որ էկոնոմիկային առհասարակն ասել է որ եթե հրարթով մասանա չլինի ներդրումները կշատանան։ Ոնից թոմա կատակին անան որովհետեւ ինչպես ժամանակին խորհրդարանի մասով էին ասում։ Այո, այո, այս քան ճախը ու ների համար միշտ այլ մեղավորներ են մնալու։ Որովհետեւ ցայժм չեն կարողացել թե այդ ինչ ռեֆորմա աղել, որը համնադրական դատանը փորձել է торպեդա հարել։ Կարծեմ ուղղակի տեսլականը չկա։ Ինչու չկա։ Դա եմ ուզում հասկանալ։ Ինչու չկա։ Ներուսչուն, ներուշ չունեն։ Որովհետեւ Այս դեպք հեղափոխական երկու մոդել կա։ ըհը վերջին ժամանակների, լավ, ասկան նորագույն պատմության։ Եթե էքստեմների գնանք, ուրեմն ռումինական մոդելը եւ չեխական մոդելը։ Չեխիան հաջողեց, որովհետեւ չեխական մոդելով հեղափոխությունից հետո գնաց հասարակական կոնսոլիդացիա։ Այո։ Ռումինական մոդելը ոչ ման ճաշեսկոին դնդակարեցին, այլёв սկսեցին հներ, նորեր եւ այլն եւ այլն։ Մեր մո ճիշտ է ասում, սիրո համերաշխության ཐավ շեղափոխություն։ Ոնց այս բաժանարար գծերը հասարակությանը բաժանելու։ Շառնակվում են, գիտեք, հներ, նորեր, նախկիներ, ներկաներ, ծեր, սպիտակներ, հիմա արդեն այոններ եւ ոչ է։ Այս փոխանակ հասարակությունը կոնսոլիդացնեն ներքին մարտահրավերների դիմագրվելու համար, արտաքին մարտահրավերներին դիմագրվելու, այլի շառնակում են այսպես բաժանել։ Ասենց բաժանելով չեն կարելի երկիրը ուղակի չի զարգան։ Լուրջ խնդիրների առաջ են կանգնած։ Մինչե քրդի համանախագաների հայտարարությունը շատ-շատ վտանգավոր է հայտարարությունը։ Արցախի ադրբեջանական համանքի ղեկավարի հետ գնալ պաշտոնապես նոր սնորավոլի հետ է նկ լուսանկարվել, ըստ պատահական չէ, գիտեք, Instagram-ում տեսած ծիրուն լուսանկար չէ, դա հստակ ուղերձ է։ Այս պայմաններում պետք է համհասարակությունը խմ միավորվի։ Մեր մոտ այսպես՝ քիսել, բաժանել։ Ով մես է չի մեր նեմա գափրենք ասֆալտին էսկանենք ենք անենք հեղապոխության... չի կա էլի դից ապրիլի 5-ին էլ հեղափոխությանն ասում են գայո երկու տարի առաջնակ հեղափոխությունը չի ավարտվում պարոն ղաչատрян այսինքն Անդադ հեղափոխությունը ավարտին հասցնելու, հեղափոխությունը ձեր-ձերքից չխելելու կոչեր են հնչում, այնախկինները կվերադառնան։ Անդադ լարվացության մեջ են հասարակությանը պահում, տպաուսն էլ է ասում որ անդադ լարվացության մեջ են պահում եւ վախի մեջ, որ այս հեսակեզանից կգողանան, հեսակեզանից կգողանան այդքո ձերքբերումները։ Հա, հեղափոխության անատոմիան է, միշտ հեղափոխություն, հեղափոխություն լինում է, որովհետեւ նախ վերևները չեն կարող ներքևները չեն ոզան ու դա դա կան ակնկալիքներ։ Եվ ակնկալիքների իրականացման համար են որ մարդիկանում մասնակցում են մասնակց հեղափոխություններին։ Ակնկալիքն էլ է ռացիոնալ եւ իրացիոնալ, բայց մարդիկ ունենում են ակնկալիք։ Հիմա մարդը ունում է այդ ակնկալիք, դեռ չի իրականանում։ Հիմա չի իրականում կկարողանաս բացատրել ինչու՞ չի իրականանում, չէ՞։ Ներդումներ չկան, որովհետեւ կա հին ազգային ժողով, ծրել ազգային ժողով, հին ազգային ժողովը ծրեցին, ներդումները լի չկան նոր ներդրողի անուն չկա։ Դանկեն նախքան շագերի շահանակություններն է, որոնք հիմա վերջանում են կամ այն ներդրողներն են, որ ձեւ արդենստեղ են։ Նոր ներդրողներ չկան։ Ո՞վ է մե égaux, որ հիմա է համադրական դատարանում։ Ողով կարող են եղավ լինել։ Մամուլ օրինակ։ Միգուցե մամուլը, միգուցե Խաչատյան Արտուրը։ Այո։ Լավ,それնցել հանեցինք, նրանցել անեցինք։ Պարզ է, չէ՞ որ միշտ պետք է փորձես հաստակության ու շահդրությունը չեղես որնա իրական հարց չտա։ Բայց այլ ժամանակ անվերջի, չէ՞։ Այլ ժամանակ անվերջի, բայց այսենց նաև կարող են ժամանակը երկարացնել եւ նաեւ իշխանությունն ամրապնդել, որովհետեւ գործադիր իշխանությունը արդեն իրանցն է, օրեզդիր իշխանության մեջ ունեն բացարձակ մեծอำนาստություն։ Նախագահ վերջի վերջում իհորանս եկ որ էսինչ մարտուն շնորհելեմ գեներալի կոճում հիմանական հաստատի մասնի դատական իշխանություն, այսինքն կփակեն կդառնա մի այլ տեսան իշխանություն։ Ահա։ Ժողովրդին միշտ կարելի ուրեմն իշխանությունը շարունակ։ Միշտ։ Հիմա սա է մեгаվոր, վաղը կարող է նրանք մեгаվոր լինեն, մամուլն է մեгаվոր, իսկ պահանջարկը ստեղծելը շատ հեշտն է։ Այսրու որ ուրեմն տեխնիկով շատ-շատ հեշտ է դառնալը, գիտեք։ Նոն 37 տևին էին դառնում, հիմա ի՞նչ է դժվարը անել։ Ինչ այն ժամանակ կլեն, չէ՞։ Ժողովուրդը դուզ գալի աս մետրոսկիսներին գնդակարել։ Այ հիմա ի՞նչ կարող է վերքի նայված։ Ի՞նչ գիտեմ, սրան գնդակարել նրանց ապել պատ։ Եվ որպես ամփոփում, ի՞նչ է առաջարկում դաշնակցությունը այս պայմաններում։ Դաշնակցությունը առաջ առաջարկում է հետևյալը՝ նախ անտեսել համանրակալ հանրակամ, որտեղ ընդհանրապես հասարակության խնդիր չկա, այլ համանրակալումի չի թողել ու մանկա, ապա դա պետք է լինի սուպեր վարչապետական համակարգի կազմակերպումը և կոչ անում իշխանություններին վերջը վերջը անդրադառնալ յեկեղի արժե ց Ոնտեսական խնդիրներ արտակին քաղաքացիություն, երկին քաղաքացիություն Ղարաբաղյան հարց։ Վերջոչ Սամել բոլորի երկինն է, որ ընդհանրին մի երկիր ունենք, էլի չն կարող։ Դե այդ Օրվա ներքին քաղաքական կամ արտվերջին քաղաքական այլ Օրվան ներքուսալցական շահերի համար երկիրը վտանգի դա դրվել։ Եվ ովքո հետ համաձայն չի չի նշանակ կորած երկիր չնո։ Շնորհակալ եմ։ Ձե շնորհակալ։ Այսօրի մյուրը հույդա գմ անդամ Արթուր Խաչատրյաններ, ամուր եղեք, քանդիպենք։